Բարև, բարի օր ու բարի գալ ուստարգելի հետևոնները, մենք շարունակում ենք խաղալ Long Drive-ը, վերսկսել ենք Long Drive-ը, նախորդ մասում որոշակի անցում ունեցանք, այս մասում եւս հերթական փոքր հատված եք ունենանք, մինչև առաջ անցնելը, մինչև խաղի մեջ ընկղմվելը, այսպես ասած, տեսնենք մոտակայքում ինչ կա, ինչ չկա, ինչ կգտնենք մեզի հարկավոր, ահա, էսի գազը, հենց մի փորձենք իրան լցնել մեքենայի բակի մեջ, ես ինչ սարք է։ Պետալ է, կողբեք է, ինչ-որ սարքեր, չգիտեմ ինչեր, անկեղծ ասած, ինչ-որ մեխանիզմ է երևի թե, բայց կոնկրետ խաղի շրջանակում ինքը ինչ գործողություն կկատարի, ես անկեղծ չեմ կարող հասկանալ, չգիտեմ, նախկինում չեմ հանդիպել ինչ-որ նման բանի, ովքեր տեյակ են, ովքեր այս խաղի ասերն են, այսպես ասած, այն անպայման գրեք ինչ դետալ է, ժողովուրդ ջան, իսկ մենք փորձենք մեր համար առաջի գործողությունը կատարենք, 1.2-10-տական ծավալով գազը լցնենք մեր բակ։ Իրականում բակի խնդիր մենք չունենք, իրականում դա շատ լավ է, այնպես որ մեծ հաշվով անելիք չունենք։ Այս խաղում ինչ ես կուզենայի կատարել առհասարակ, ու կապված մեքենայի հետ ես կուզենայի մագնիտոֆոնը փոխեի, որովհետև խաղը մեզի հնարավորություն կտա, մշակողները մեզի հնարավորություն են տվել, որպեսզի մենք ինքներս մեր իսկ ցանկությամբ երկերը լսենք խաղի շրջանակում, նույն սկզբունքով, ինչպես որ եթե հիշում եք Սան Անդրեասն ելել GTA-ը։ Օ՜, էս ներքե, հա։ Բերեք փչանքը։ Ինքը ոչ մի նմանություն չի բերել իրականում, այնպես որ պետքական չէ։ Ու ռադիոյի հետ կապված շարունակեմ, ինքը ուրեմն թույլ կտա մեր ցանկությամբ մեր իսկի երկացանկից երկեր լսենք, բայց չգիտեմ ինչի կոնկրետ էս մագնիտոֆոնով, այսպես ասած, ես չկարողացա այդ իմ ուզածին հասնեմ ու մտածեցի, որ կարող է խնդիրը հենց մագնիտոֆոնի մեջ լինի, համապատասխան, այսպես ասած, ռադիոկայանը չեն կարողանում բռնել, եթե առաջ ես արեցի, բայց իրականում ոչ մի բան էլ չգտա։ Սրա հետ կապված, եթե ինչ-որ մեկը վստահ է, որ իրականում հենց մագնիտոֆոնի խնդիրն է, անպայման գրեք հուշեք ինձ, ժողովուրդ ջան, իսկ մենք փորձենք արդեն կենտրոնանալ խաղի վրա, փորձենք առաջ շարժվել, դուք էլ այս ընթացքում չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել ձեր մեկնաբանությունները, լայքերը ու մնացած ամեն ինչը։ Ես հիշեցնեմ, որ առաջիկա 3 օրերի ընթացքում, այսինքն վաղն է լինելու է Long Drive, որից հետո հավանաբար արդեն կանցնենք Half-Life-ին, կոնկրետ հաջորդ օրը կլինի, թե մի քանի օր անց, չեմ կարող հստակ ասել, ժողովուրդ, որովհետև նախորդ տեսանյութերի շրջանակում ես նշել էի, որ ալիքում կփորձեմ պարբերաբար դարձնել, կայուն դարձնել տեսանյութերի հարաբերակումը, բայց ամենայն դեպս էս պայի դրությամբ որոշակի պասիվություն նկատելի կլինի, այնպես որ Half-Life-ը որ երբ կլինի, հլը որ չգիտեմ։ Հիշեցնեմ նաև, որ սեպտեմբերի ընթացքում անպայման պարտադիր պայման է իմ համար անցնելու ենք Half-Life-ը ու Արագամի 2-ը ամբողջությամբ, այդ երկու խաղերը կվերջացնենք, հետագա խաղերի մասին խոսելը դեռ վաղ է, նոր կփորձենք հասկանալ ինչ են կատարելու։ Իսկ մենք այս սիրուն կանաչ դաշտերի միջով մեր ճանապարհը կհաղթարենք, իմիջիայլոց մենք հյուր ունենք, ինքը Փիրուզն է, տեսեք, ու այս մանիկենին իհարկե խաղի շրջանակում մենք բազմիցս հանդիպել ենք, բայց նախորդ մասի տեսանյութի շրջանակում իրան հանդիպեցինք կանգարում ու ես չուզեցա ինքը մնա կանգարում, միայնակ այնպես որ վերցրել ենք իրան մեր շուն ընկերոջ հետ, մեզ ընկեր որպես ճանապարհը փորձենք հաղթահարենք։ Մեր միակ, եսպես ասած, ճանապարհի սկզբից ընկերը, որը միշտ մեզ հետ է եղել, խաղի ամենադեմի վայրկյաններից սկսած, այդ կախազարդ ութոտնուկն է, բայց իրականում իր հետ որոշակի գաղտնիք կա, եսպես ասած, ու շակերտավոր գաղտնիք, մենք օրիգինալ իրական ութոտնուկին կորցրել ենք ճանապարհին, ժողովուրդ ջան, հենց այս ութոտնուկը այն ութոտնուկը չէ, որին որ ես վերցրել էի խաղի սկսման ժամանակ գարաժից, ու իրան ամեն դեպքում որոշեցի ճանապարհին կորցրել էի, մյուսին, այսպես ասած, գտա մի փոքր ուշ ու որոշեցի ամեն դեպքում այդ սիմվոլիզմը մնա, չգիտեմ, այսպես մի հատ ինչ-որ փոքր բան, դաշտերը շատ սիրուն էին, ինչ ասած, օփ օփ, շատ արագ ենք, շատ արագ ենք, օ օփ օփ, ցխվանք ժողովուրդ, օ կան, կարոսը թերցրել ենք ժողովուրդ,
կարող ենք գտնենք։ Հուսով եմ գտնենք, որովհետև եթե չգտնենք, լուշ խնդիրք է մեր։ Ռուշնիկը քաշել ենք, մեքենան բերեք անջատենք։ Այստեղ ցխվել ենք մենք լրիվ, արուն շաղավ ենք եղել, չգիտեմ մենք ունենք հեղուկ թե չէ։ Մենք իմիջայլոց սնունդի անհրաժեշտություն էլ ունենք։ Օ՜ ընտաժը, ընտաժը ռադիատորն էր թռել իր տեղից։ Ես զգացի, որ մենք արագ ենք, հուսով եմ շարժիչն էլ չի թռել, շարժիչը չի թռել, բայց ամբողջությամբ արուն լվիգ է եղել։ Ջուր ունենք, չէ՞, ջրի անհրաժեշտությունը մինչև վեր չէ։ Մեր անիվը բերենք, գցենք տեղը, ես ինչ էր։ Օ՜, լուսարձակներն էլ էին կորցրել։ Ուշադիր նայենք այս կողմերում ինչ կա։ Ուրիշ բան հուսով եմ չենք կորցրել։ Այս դիմացի կալոսը անիվը ես նախորդ մասում եմ ջայլոս փոխը, ինքը միջների ամենահինը ներ, այսպես ասած, բայց ոչ այնքան հին, որ զգալի լիներ, ուղղակի երբ որ կողքի դնեի, նկատել էր, որ կոնկրետ այս անիվի հետ համեմատած մեր ունեցածը որոշակի մաշվածություն ունի։ Ինչը, չենք կրա դնենք մեքենայի մեջ, ուրան է, կլուչիկը ուրան է, ինչի՞ չի թողա որ դնենք մեքենան։ Դավայ, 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 ա, չի թողա դնենք, որովհետև սիկ ձգած է իրականում, ահա, նախև առաջ պետի հանեինք, կափարիչը, հետո նոր դնենք, դուրն ենք կորցրել ժողովուրդ, դուրը ուրան է, դուրը, եթե ես չեմ սխալվի, ստեղաներ պետի նկացեղներ, որովհետև ընդերից տեսա ես, դուրը կարևոր է, իհարկե, ինչի չէ, ու առանց դրա էլ մենք կարողանանք քշել բնականաբար, բայց ամեն դեպքում, եթե վիզուալ տեսանկյունից գոնե ցանկալի չէ։ Դուրն էլ տրեցինք, ուրիշ բան ունենք կորցրած, թե չէ, հիմա մի հատ կստուկենք, կողային հայլիները հուսով եմ տեղում է։ Բերեք մի հատ տեսնենք, կարողանանք մաքրել այս մեքենան։ Կուպկով առհասարակ պետք է մաքրվի, բայց եթե ես չեմ սխալվի, մեզի հեղուկել է պետք։ Չգիտեմ, հատմ կփորձենք մաքրել, ու մաքրվավ, շատ լավ մաքրվավ։ Ստեղ մաքրված է, մաքրված է, լավ է, այս անգամ հեշտ բրցանք, ինչ խոսք, այնպես որ շատ լուշ բաների չփախվանք։ Ինչ որ է, սնունդ մենք օգտագործենք ու շարժվենք առաջ։ Սնունդի հետ կապված եվս պաշարում ունենք, շատ լավ է, ջուր կարելի է խմել, ու ինչ այլոց ընձի ջրի տարա է հարկավոր, ես կուզենայի օրինակ չգի տարա ունենայի, որը միշտ մեր ձեռքում կլիներ, հենց ես ոտը ոտքերի տեղներ կտնեինք, կարամարսցենք, ու ծառավնալու դեպքում պարբերաբար կխմեինք, որովհետև ջրի պաշարը ստեղ անընդհատ մեզի հիշեցնե, որ անհրաժեշտ է ջուր խմել, այնպես որ ինքը առաջի պարագա կարելի է հանվանենք, ու անկեղծած կոնկրետ ջուր սնունդը այս մեխանիկան խաղի շրջանակում ինչ կեն է, ինչ դեր կատարեքը, ես նախորդ մասերում խոսացել եմ, այնպես որ իմ համար այդ մեխանիկան մեր փոքրում վիճելի հարց է։ Ահագին արագ ենք էլի, ես պահին ես արագությունը առհասարակ թողել եմ, իներցիայով մենք կընթանանք, մինչև անգամ երևի թե ուզենամ մեքենան էլ անջատեմ, սուրակը ընթանա ինքը մեծ արագությամբ, բայց ամեն դեպքում բերեք սպեսնատարաշտերի միջով է փոքր մեր տան արագությունը նվազեցնելու համար։ Դիմացը կտեսնեմ, որ ինչ-որ բան կա, ինչ-որ շինություն կա, հուսով եմ այդտեղ մենք գտնենք անհրաժեշտ պարագաները, ինչ-որ մանենք եկել, այդ թվում տարա ու մագնիտոֆոնը, բերեք միջամտենք, կարողանանք արդեն կանգնել մոտակայքում։ Ահա, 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 շատ լավ, իշնենք ստուկենք, ինչ կարող ենք գտնել ժողովուրդ։ Գազ 1.4 ամբողջ, մեզ ինքը հետ կանել հարկավոր չէ, սարմարան, դագաղ, դատարկ,
Զոմբի չկա, երևի մոտակայքում սառնարանում, ինչ ունենք? Բերեք ես բուլկին ուտինք, ինչի չէ որ։ Գիրք, ինչ-որ լապտեր, ուրիշ հետաքրքիր բան չկար իրականում ստեղ։ Մեծ հաշվով հեշմ է բանը չկար մեզի պետքական։ Այս ինչ է։ Մոտոցիկլետի ինչ-որ մաս էր։ Ստեղ շիտոք ունենք մեկենայի, մեկենայի ետ կապված մենք պրոբլեմ չունենք, այնպես որ շարունակեցինք, գնացինք այս տարածքից էլ։ Ռադիատորը կարելի է փոխել, ինչի՞ չէ, երևի թե հենց այս հինն էլ փոխենք դնենք, գիտեք ժողովուրդ։ Ուղղակի ինչի՞ ես հինը չեմ օգտագործել, որովհետև հինը իրականում մաշված է բավականին, բայց մեր մոտ այս պահին ես խոզանակ ունեմ, տեսնենք կարանանք մաքրել որոշակի իրան։ Եթե կարողացանք մաքրել, ինչի՞ չէ ես։ Ռադիատորը կօգտագործեմ, բայց բարև խնդիրը հենց այն է, որ չենք կարող մաքրել։ Հա, եթե չենք կարող մաքրել, այս ռադիատորը իրականում մեզ պետք չէ, կրանք տեղ չզբաղեցնենք ու գցենք։ Գնացինք, շարունակեցինք։ Շարունակենք առաջ ընթանալը, շարունակենք մեր ճանապարհորդությունը ու հաջորդ կանգառին արդեն կվերջացնենք, ժողովուրդ ջան։ Long drive-ը թողում էր մոտ շատ երկար չլինի, ինչպես խաղի անվանումն է, կաշկաշ տեսանութերով կփորձենք առաջ շարժվել։ Փաստորեն այս պայդրությամբ մեզի որպես առաջադրանք, չակերտավոր առաջադրանք, ինչ է հարկավոր, ջրի նորմալ տարա, որպեսի մշտապես ետ ջրի տարան մեր ձեռքի տակ լինի, չիշնենք բեռնախցիկի ջուրը վերցնենք օգտագործելու համար, 1. ջրի տարա, 2. նորմալ ռադիատոր ու 3. երրորդը որն էր, երրորդը մագնիտոֆոնն էր, փորձենք այդ խնդիրը կատարացենք։ Ու եմ տենից շարժվանք, ահակին անցել ենք արդեն։ Դարը կբարձրանանք մեքենան 60 արագությամբ կսլանա։ Ու իրականում ոչ թե կսլանա, այլ բավական դժվարությամբ կփորձե բարձրանալ լեռը։ Ամայի դաշտերը, սա ամբողջ խաղը ամայի ինչ-որ դաշտերը, ոչ մի շունչ, ապոկալիպսիս է տեղի ունեցել կհասկանանք, բայց ինչ է ստացվել, որ մենք ողջ ենք մնացել ու ինչ պիտի վերջի հասնենք կատարել, չգիտեմ ես։ Ու ես լսել եմ, որ պարբերաբար ինչ-որ մարդիկ կհայտնվին, ինչ-որ հետաքրքիր բաներ կա, բայց բավական երկար ժամանակ մենք խաղանք ու ինչ-որ արտասովոր բան խաղի ողջ ընթացքում ես անձամբ չեմ հանդիպել։ Միակ արտասովոր բանը այդ լանդշաֆտի հետ է կապված եղել, ամենատարբերվող բանը այդ լանդշաֆտի հետ կապվածն է եղել, որ խաղի որոշակի հատվածում անհնդատ լեռներ ու անհնդատ դար բարձրանալներ, մեծ սարեր էին ու այդ կտոր տարբերվող հանգամանքն է եղել իմ մոտ այսքան ժամանակ։ Ճիշտ է, ժամանակ առ ժամանակ նաև թրջող ապսեները կհայտնվին, բայց այդ ստանդարտ իշխանով կհասկանամ, այսպես ասած, որոշակի սկրիպտավորված դրվագ է, որը որ պարբերաբար հայտնվելով ինքը արդեն մեզի չի էլ զարմացնել, էլի։ Մնացած առումներով ես ես խաղում ոչ մի էական տարբերություն, ոչ մի էական ինտրիգա, այսպես ասած, չեմ տեսել։ Միակ գլխավոր ստիմուլը այն է, որ մեզի պետք է հասկանանք, թե խաղը որտեղ կավարտվի, հասնելով վերջաբանին ինչ ենք տեսնելու։ Սպոյլերներ պետք չեն, ժողովուրդ ջան, այս սյուժետային դրվագ է, այնպես որ եթե ինչ-որ մեկը հասել եք, հարկավոր չէ պղտորել մյուսի խաղային ատմոսֆերան։
Իրականում այս խաղը ունի պոտենցիալ, չգիտեմ, իմ համար, եթե մշակողները կարողանային, ու հասկանալի որ մշակողների թիմը փոքր է, 1-2 հոգի, եթե չեմ սխալվի, կամ լավ գուլիսների ետևում աշխատող ինչ-որ եւս 7 հոգի, եթե փոքր որոշակի կազմավորված թիմ լինեին, որ արագ-արագ ինչ-որ փոխանակություն անեին, իմ կարծիքով այս խաղը ահագին հետաքրքիր կլիներ, որովհետեւ թեկուզ դինամիկ փոխվող եղանակները կարող է իրանք մշակեն ինչ-որ կայծակ, ինչ-որ ամպրոպ, քամի, ինչ-որ ճանապարհին հանդիպող սյուժետային իրադարձություններ, զարգացումներ, այս ամենը իրոք շատ հետաքրքիր կնայվեր, բայց այսպես մեծ հաշվով խաղը դատարկ է. Ու ամեն դեպքում իր ելած ժամանակով բավական ֆուրոր առաջացրեց խաղը ու շատ սթրիմերների համար մինչև անգամ հետաքրքիր եղավ խաղը անցնելը, ինչ եղավ, հա, խնդրեմ, թրջող ապսեներն է ժողովուրդ ջան, մենք թրջող ապսեներին ականատեսը դարձանք, բայց այստեղ մենք վերջացնենք, հաջորդ մասում արդեն կշարունակենք մեր խաղը։ Չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, կհանդիպենք հաջորդ մասում։